պտտահողմ ելավ ու ահագին վնաս տվեց, ահագին։ Վնասները մեծ են եղել։ Իհարկե մեծ են, շատ։ Ինչ է վնասվել։ Տներ կա, որ ամբողջ տանիքը վերցրել է ամբողջությամբ։ Կան, որ մասամբ տանիքները վերցրել է, բայց շատ-շատ տներ կա, որ ամբողջությամբ տանիքը վերցրել է։ Ոչ մենակ, ավտոմեքենաներ են ահագին ջարդվել, կոտորվել, ստոլբեկը բանը շուռ ա եկել մեքենաների վրա։ Ահագին, մի խոսքով, միլիարդի, կարելի է ասել, կորուստ է, միլիարդների։ Քաղաքապետը ինչ է ասում, ինչ աշխատանքներ եք անելու։ Փոխհատուցում լինելու է, չի լինելու։ Դե ինձ թվում է, էդի կառավարության հետ կապ ունի։ Կառավարությունը պիտի սուբսիդավորի, կառավարությունը պիտի օգնի, նու ինչքան հնարավոր է մեր համայնքը կօգնի, բայց հիմնական օգնությունը կառավարությանը պիտի լինի, որտեւ շատ մեծ է բանը, ահագին։ Մաքրման աշխատանքները արդեն քաղաքում սկսված են։ Արդեն համարյա ավարտված է։ Մնում է մենակ հոսանքի, էլեկտրական հոսանքի վերականգնումը, որ չկա հոսանք Ապարանում։ Ահագին այդ բաները, ստոլբեկը պոկել է, շուռ ա տվել է։ Քաղաքում հիմա հոսանք կա, թե հոսանքազրկված է քաղաքը։ Հոսանքազրկված է, չկա հələ հոսանք։ Նու այսօրվա, չգիտեմ, դրությամբ կլինի, թե չէ, չեմ կարող ասել։ Երեկվանից հոսանքազրկված է։ Այո, այո։ Էդ է։ Իսկ դուք վնաս կրել եք անձամբ դուք։ Չէ, ինքը մի ուղղություն ա վերցրել պտտահողմը։ Այտենց իր ճանապարհին հանդիպած ամբողջ տները, ամբողջ ինչ կա չկա իր ճանապարհին, տենց վերցրել ա, տարել ա։